Ֆիրդուսի դասարանը, դասընկերներն հավաքվել ինչպես մեկ տասնամյակ առաջ։ Շատ բան է փոխվել։ Ֆիրդուսն էլ իր տեղում նստած չէ, դասընկերների ժպիտն էլ փոխարինվել է անսահման տխրությամբ։ Արցունքնով իշտ միախառնած դասընկերները հիշում են իրենց անցած գնացած լավ օրերը, մանկական չարաճճությունների մասին էլ հիշում են երանությամբ։ Արքապահ խելոք շնորհքով չգնեմ, պես կողմիցածա դասամեջ ով ինչ չարությունների մանկարկություն, արդեն Ֆիրդուսը գտուժեն։ Այս տարի լրանում էր մեր ավարտելու 10 տարին և մենք որոշել էինք դասարանով պետք է հավաքվենք և տոնենք Ֆիրդուսի ցանկություններ, որ կար, ու միշտ ասում էր, հավաքվելու եմ, տեսնեմ ձեզ, փոխվել եք, ու մտածում էր, որ ամուսնանալու ենք, ոչ մեկս չհավաքվենք։ Դպրոցում հավաքվելու պատճառն ավաղ Ֆիրդուսի նախանշած հանդիպումը չէր։ Արփենիի միջնակարգ դպրոցի դասարաններից մեկն անվանակոչվեց 44 օրյա պատերազմում անմահացած հերոս Ֆիրդուս Հովսեփյանի անունով։ Համագյուղացիները, դպրոցի անձնակազմն ու ծառայեցից ընկերները մեկ րոպե լռությամբ հարգանքի տուրք մատուցեցին Ֆիրդուսի և բոլոր քաջորդիների հիշատակին, ինչին հաջորդեց Ֆիրդուսի հիշատակին նվիրված միջոցառումը։ 21 օր ընկերների այդ համար կռիվ է տվել թշնամուտեն, պայքարն այնքան թեժու համար է եղել, որ հակառակորդին թվացել է, թե հատուկ ջոկատայիններ են իրենց դեմ կռվում։ Ընկան նրանք իբրև մարդի, որ սովոր են մահ հավանել իրենց կյանքով, հանուն կյանքի։ Ու կիսատ մնաց կյանքի պատմություն, մի քարի վրա գրվեց անուն ազգանուն, անցորդ անցավ, տվեց ողորմի, խոնարհվեց չինի, մեր անմակարի։ Արփենիի կրտսեր սերունդը միգուցե դեռ հայրենիքը կյանքի գնով պաշտպանելուց և սխրանքներից շատ բան իրական գույներով չեն պատկերացնում, բայց հուզմունքը ոչ մի կերպ խեղդել չհաջողելով երթվում են քաջի առաջ պահել ու պահպանել հայրենիքը, ապրել Ֆիրդուսների թանկ արյան պաշտպանած հայրենիքում ու վրե ժառնել ոսոխից։ Անպարտ փոխի զաղ, մեր հայոց քաջեր, ման դունեցիք պատպատ աչքերով ու կանում վեցիք հավերժուկույով, ձեր թան կանոնը կհիշենք հավետ, սրտերում անիչ, կպահենք պետպետ։ Պարծումն էլ մերը չէ, տղերքն էլ չկան, բայց ով է ասում, թե նրանք չկան։ Նրանք ապրում են մեր հոգում ու կան, ու կապրեն այնքան, ինչքան որ մենք կան։ Լավ մարդ քաջ տղա, նվիրված ընկեր ու թանկագին զավակ, այսպես են նկարագրում իրենց համագյուղացում ներկաները, իսկ ծնողները, ուսուցիչները ցավ ու հպարտություն միախառնած փորձում են ապրել ու իրենց զավակի ու սանի մասին հիշողություններով անմապահել որդու հիշատակը։ Նախ ծառայելուց հետո եկավ հինգ իր ակամքով որոշեց, որ զինվորական է մեր։ Հինգը հայրենասեր էր, միշտ կսեր էր, կամավոր էր, գրվեց գործի ժամանակ, ինքը կսիրեր։ Մտավ սահմանապահ զորքերը, գրվավ քարորյա պատերազմում, անփորձանք վերադարձավ, սեպտեմբերի 27-ի առավոտը տերի օգտվեցին, սպանձին տանես գործի արդի, ու ինքը միշտ կսեր, ես Բաքուն չայ խմեմ։ Հիշում եմ Ֆիրդուսից, մենք պատրաստվում էինք քննության, այդ խոսքերը ցպես դրոշմուպես իմ մեջ ամնտատ կա։ Քննություններին, վերջի քննությունը կենսաբանություն էր, երեք տղայով նստած էին, միշտ ասում էր, ընկեր Մգրճյան, հերիք է տանջես, ես պետք է վերջացնեմ, աշտամ բանակ։ Չեմ կարող ասել, որ ինքը չկա, ինքը միշտ էլ կա մեր հուշերում, մեր հիշողության մեջ, ինքը ներկա է ու միշտ էլ կլինի ներկա, ես երբեք բացակա չեմ դնում նրան։ Անձնավեր ու օրինակելի ծառայության համար Ֆիրդուսը ավաղ հետմահու պարգևատրվեց մարտական ծառայություն մեդալով։ Հայրենիքի սահմանները պաշտպանելիս ցուցաբերած դիզախության և անմնացորդ նվիրումի համար ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի շարքային Ֆիրդուս Մասիսի Հովսեփյանի հետմահու պարգևատրեց մարտական ծառայության մեդալով։ Միջոցառումը եզրափակվեց հերոսի շիրիմին հարյուրավոր ծաղիկների խոնարհմամբ։